Եթերում լորու մարսպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարսպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Լորու մարզի Գուգար համայնքի փայտաշեն տներից մեկում բռնկված հրդեհն իր հետևանքներով անցած ողջ չափածվա ընթացքում մնաց ուշադրության կենտրոնում։ Հրդեհի հետևանքով անօթևան մնաց 6 ընտանիք և 25 մարդ, որոնց թվում 14 երեխա։ Մինչ հրշեջները դեպքի վայրում հրդեհաշիջման վերջին աշխատանքներն էին իրականացնում, անօթևան մնացածների հարցը հաջորդ օրը վաղ առավոտյան Լորու մարզպետարանի ամենշաբաթյա աշխատանքային խորհրդակցության օրակարգում էր։ Ավելի ուշ մարզպետարանում ստեղծվեց հատուկ հանձնաժողով, որը մինչ օրը զբաղվում է տուժածների ամենատարբեր հարցերով։ Նրանց խնդիրները վերջնականապես չեն լուծվել, թեպետ թե պետական, թե հասարակական կառույցների արձագանքն անմիջական էր։ Հրդեհից մինչև աշխատանքային խորհրդակցություն, ինչ իրավիճակում են հիմա տուժած ընտանիքները և ինչ հարցեր քննարկվեցին ու ինչ հանձնարարականներ ստացան Լորու մարզպետարանի վարչությունների պետերը, ներկայացնում է մարզպետարանում հավատարմագրված իմ գործընկերը։ Մարզպետարանի ամենշաբաթյա աշխատանքային խորհրդակցությունը սկսված է առաջին հարցը, որը դրվեց քննարկման Կիրակի Գուգարքում բռնկված հրդեհն էր իր հետևանքներով։ Հրդեհից անցել էր ժամեր, բայց վերջնական պատկերը պարզ էր, անօթևան է մնացել 25 մարդ։ Լորու մարզպետը խնդրի մասին իմացել էր գիշերը, առավոտյան արդեն հայտնի դարձավ մարզպետարանի դիրքորոշումը։ Տարբեր վարչությունների պետեր ստացան տարբեր հանձնարարականներ կապված տուժածներին օգնություն ցուցաբերելու հետ։ Լորու մարզպետը հայտարարեց, որ մարզպետարանը պատրաստ է ձմռան ամիսների համար բնակարաններ վարձել և տրամադրել անտուն մնացած 6 ընտանիքի։ 6 ընտանիքների ժամանակավոր կացարան հատկացնենք, այսինքն վարձով բնակարաններ գտնենք, որպեսզի այդ մարդիկ այս ձմռան ամիսներին դրսում չմնան։ Մինչև որ պարզ կդառնա, համապատասխան կառույցները աշխատում են պարզելու հրդեհի պատճառները, առայժմ պետք որևէ եզրակացություններ անել, որովհետև մասնագետները աշխատում են և իրենք իրենց մասնագիտական եզրակացությունը ցանկորից գնում։ Մինչ Լորու մարզպետարանում որոշում էին, որտեղ վարձակալել բնակարանները, Գուգարքի համայնքապետարանում են տուժած ընտանիքների տղամարդիկ։ Համայնքապետը տեղեկացրեց, որ խնդիրը մարզային իշխանությունների ուշադրության կենտրոնում է և որպես առաջին քայլ կլուծվի ժամանակավոր կացարանների հարցը։ Անօթևան մնացած ընտանիքները, սակայն, հրաժարվեցին բնակարաններից, փոխարենը նախընտրելով գումարը, որով պատրաստվում են վարձակալել իրենց ավելի հարմար բնակարաններ, քանի որ բոլոր ընտանիքները դպրոցահասակ երեխաներ ունեն և չեն ուզում դպրոցը փոխել։ Գուգարքի համայնքապետ Պետարանում իմացանք նաև, որ ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը յուրաքանչյուր ընտանիքի հատկացրել է 70,000 դրամ։ Տուժած ընտանիքների ներկայացուցիչների հետ հանդիպելուց հետո տեղի ունեցավ նաև Գուգարք համայնքի ավականու արտահերտ նիստը, որտեղ քննարկման էր դրված մեկ հարց՝ հրդեհից տուժած յուրաքանչյուր ընտանիքի հատկացնել 80,000-ական դրամ։ Ավականու անդամները միաձայն համաձայնեցին։ Մարդկանց տեղը իրոք նեղա, որովհետև բնակարանից ոչ մի բան չեն կարողացել անել, ոչ ում հետ ինչ եղելա, այդ բնակարանից ոչ մեկը ոչ մի բան չի հասցրել անել։ Խոշոր հրդեհ իր հետևանքներով ուշադրության կենտրոնում էր նաև շաբաթվա 3-րդ օրը։ Լորու մարզպետարանում տեղի ունեցավ հատուկ խորհրդակցություն, որը վարում էր մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Վերջինս հանձնարարեց շտապ աշխատանքներ իրականացնել այրված փաստաթղթերի վերականգնման ուղղությամբ, նշելով, որ միջոցները կտրամադրի Լորու մարզպետարանը։ Մարզպետը նաև տեղեկացրեց, որ Լորու դպրոցի հիմնադրամի կողմից յուրաքանչյուր ընտանիքի կտրամադրվի 20,000 դրամ, որը նախատեսվում է գրքեր ու գրենական պիտույքներ գնելու համար։ Մարզպետը հանձնարարեց շտապ միջոցներ ձեռնարկել, որ երեխաները կարողանան դպրոց հաճախել։ Շաբաթվա վերջին օրերին արդեն հայտնվեցին բազմաթիվ հասարակական կազմակերպություններ ու անհատներ, ովքեր ընտանիքներին տրամադրեցին ամենատարբեր օգնություն՝ սնունդ, հագուստ, գումար եւ այլն։ Լորու մարզպետարանի աշխատակազմի առողջապահության եւ սոցիալական ապահովության վարչության սոցիալական ապահովության բաժնի պետ Վալերի Ջաղինյանը, ով ներկայումս ղեկավարում է հրդեհից տուժած ընտանիքների խնդիրներով զբաղվող հանձնաժողովը, նշում է, որ գերխնդիրն այսօր բնակարանների հարցն է։ Ինչ վերաբերում է օգնություններին, այն համակարգում են եւ հասցեական տեղ են հասցնում մարզպետարանն ու Գուգարքի համայնքապետարանը։ Շաբաթվա վերջում հրապարակվեցին նաև այն հաշվեհամարները, որոնցով կարելի է գումար ուղարկել անօթևան մնացած ընտանիքներին։ Ի դեպ, վերջիններիս անձամբ այցելել է նաև մարզպետ Արթուր Նալբանդյանը։ ՎՏԲ Հայաստան բանկում բացվել են հաշվեհամարներ հայկական դրամով 16036-0286-13402, Միացյալ Նահանգների դոլարով 402-ի փոխարեն 403, Եվրոյով 404 և ռուսական ռուբլով 405, մնացած թվերը կրկնվում են։
Հիմա ամեն շաբաթի աշխատանքային խորհրդակցության մնացած թեմաների մասին ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևա Քովանիսյանն անդրադարձավ հարկերի հավաքագրման արդյունքներին։ Նրա խոսքով նոյեմբերի 22-ի դրությամբ սեփական եկամուտների հավաքագրման ամսվա ցուցանիշը պլանի դիմաց կազմել է ընդամենը 51.5%, գույքի հարկինը 57%, հողի հարկինը 43.3%։ Հովանիսյանը տեղեկացրեց, որ բոլոր ցուցանիշներով մարզը պլանից ետ է մնացել 70 միլիոն դրամով։ Արտուր Նալբանդյանը այս շաբաթ Դիևս հանձնարարեց հետևողական աշխատանք տանել իրավիճակը շտկելու և հավաքագրման մակարդակը բարձրացնելու համար։ Խորհրդակցության վերջին հատվածում Լոռումարսպետը տեղեկացրեց, որ ամփոփվել են ամենամյա փորձագիտական մոնիտորինգի արդյունքները, ըստ որի Լոռումարսպետը Արնի Կայքեջը հանրապետությունում 10 մարզերի կայքեջերի վարկանիշային աղյուսակում զբաղեցրել է երկրորդ տեղը, ընդ որում տեղեկատվական մատչելիության գործակիցը 93.841 միավոր է, իսկ հանրապետության 50 պաշտոնական կայքեջերի վարկանիշային աղյուսակում Լոռումարսի կայքեջը 4 տեղն է զբաղեցրել։ Մարզի ղեկավարը բարձր գնահատեց կատարված աշխատանքը, նշելով, որ ցուցանիշները վկայում են մարզպետարանի և նրա ենթակա կառույցների աշխատելաոճի թափանցիկության մասին։ Նալբանդյանը հանձնարարեց այսուհետ ևս ջանքեր գործադրել վարկանիշը պահպանելու և ավելի բարձրացնելու համար։ Սարգիս Գոքորյան, Արտագուրիտյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Աշխատանքային այցով անցած շաբաթ Թումանյանի տարածաշրջանը այցելել Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Դերենիկ Թումանյանը։ Լոռումարսպետ Արթուր Նալբանդյանի ուղեկցությամբ նախարարը նախ եղավ Աղթալայում, որտեղ մասնակցեց նորակառույց առողջության կենտրոնի հանդիսավորվածմանը, այնուհետև նախարարը եղավ նաև Ալավերդու բժշկական կենտրոնում, որտեղ հիմնանորոգման աշխատանքներն ավարտական փուլում են, նոր գույքն ու սարքավորումները պատվիրված։ Մերի Կոլոլյանն է պատմում։ Աղթալայի առողջության կենտրոնն ընդհանուր առմամբ սպասարկում է շուրջ 3500 բնակչի։ Առողջության կենտրոնի կազմում են նաև Շամլուխ, Նեղոց, Բենդի և Քարկոպ բուժկետերը։ Աղթալեցիները առողջության կենտրոնի աշխատակիցներն անհամբերությամբ են սպասել այսօրվան։ Բնականաբար լավ կլինի, որ բոլոր բնակավանից մասնագետներ ունենանք, ուրիշ տեղ չգնանք, որովհետև օգտվում ենք այլ ծառայություններից, ուրիշ տեղերի, կոնկրետ Ալավերդուց կամ Նոյեմբերյանից։ Մինչ օրս բնակչությանը ծառայություններ մատուցվել են անբարեկարգ շենքի առաջին հարկում միայն, քանի որ մյուս հարկերն օգտագործել հնարավոր չի եղել։ Շենքը կառուցվել է 72 թվականին, վերջի նորոգումը կատարվել էր 89 թվականին։ Նրանից հետո այնտեղ ոչ մի բան չէր արվել, բացի դրա հիվանդանոցը, որպես հիվանդանոց արդեն չէր գործում, օպտիմալիզացիայի պայմաններով դարել էինք առողջության առաջնային պահպանման կենտրոն, ու զբաղեցնում ենք ընդհանրապես առաջ հարկի մի փոքր տարածք, որը չէր համապատասխանում այսօրվա պահանջներին։ Ինչպես տեսնում եք, շատ կոկիկ, սիրուն շենքը ու աշխատելն էլ արդեն հաճելի է։ Հանդիսավոր բացումից հետո նախարարը Լոռումարսպետն ու առողջապահության ոլորտի մասնագետներ շրջում են սենյակներով ծանոթանում իրականացված աշխատանքներին։ Նորակառույց ու բարեկարգ շենքում այսուհետ կմատուցվի ավելի որակյալ բուժծառայություն, կենտրոնն ապահովել է անհրաժեշտ գույքով։ Հուսով ենք, որ ավելի որակյալ կաշխատենք, ավելի գոհ կլինեն բնակիչները։ Մեզանից չնայած միշտ էլ գոհ են մեր բնակիչները մեր աշխատանքից։ Առողջության կենտրոնի կառուցման համար ֆինանսական միջոցներ հատկացվել են պետական բյուջեից, շուրջ 2.5 միլիոն դրամ էլ հատկացվել է համայնքի բյուջեից, ընդհանուր առմամբ ներդրվել է 45 միլիոն դրամ։ Շինարարության ընթացքին հետևել է անձամբ Լոռումարսպետ Արթուր Նալբանդյանը, նորակառույց շենքի շինարարությունից նախարարը գոհ է։ Հաջորդ այցելությունը Ալավերդի էր։ Ալավերդու բժշկական կենտրոնի ամբողջ հիմնանորոգումը, որն իրականացվել է մի քանի փուլով, արժեցել է շուրջ 2 միլիոն ամերիկյան դոլար։ Ալավերդու բժշկական կենտրոնի նախկին պոլիկլինիկական մասում շինարարական աշխատանքներն արդեն ավարտված են։ Հիմնանորոգման արժեքը կազմել է 340 միլիոն դրամ, զարգավորումների վերազինման համար հատկացվել է շուրջ 200 միլիոն դրամ։ Բժշկական կենտրոնի բակի վերանորոգման համար, որի աշխատանքներն այժմ ընթացքի մեջ են, հատկացվել է 50 միլիոն դրամ։ Լոռումարսպետ Արթուր Նալբանդյանն ու նախարար Դումանյանը հիվանդանոցում շրջայցի ընթացքում զրուցեցին հիվանդանոցի վերազինման ժամկետների մասին։ Երկու ամսից արդեն մեր ազգաբնակցությանը, ալավերցիների և շրջակա համայնքների բնակցությանը հնարավորություն կտրվի նման հարմարավետ պայմաններում բալիկներ պարգևել մեր ազգին։ Հիմնանորոգված մասնաշենքում տեղակայվելու են մանկաբարձագին էկոլոգիական ինֆեկցիոն բաժանմունքները, վարչական մասը և մի քանի այլ ծառայություններ։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։
հայ-ռուսական ֆորումի շրջանակներում 3 լոռում արսում են ռուսական պատվիրակության անդամները։ Վերջիններս լոռեցի պաշտոնատար անձանց ուղեկցությամբ այցելել են Մոնտրեզորի հուշակոթողին, ապա եղել են լոռում արձպետարանում, որից հետո այցելել են Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցի, Կերպարվեստի թանգարան և Վանաձորում գործող ռուսական եկեղեցի։ Սարգիս Գոքորյանն է ներկայացնում այցելության մանրամասները։ Լոռու մարզի Սպիտակ քաղաքից ոչ հեռու է գտնվում Յոսիֆ Մոնտրեզորի և նրա հետ ռուս-պարսկական պատերազմում զոհված այլ զինվորների հուշարձանը։ Այս կոթողը խորհրդանշում է հեռուսական բարեկամությունը, ուստի պատահական չէր, որ Ռուսաստանի Ստավրոպոլի մարզից ժամանած պատվիրակության 9 անդամներն ու լոռեցի պաշտոնյաները եղան նախ այստեղ, ծաղիկներ ու ծաղկեպսակներ դրեցին հուշարձանին։ Հյուրերն ու հյուրընկալող կողմը չխախտելով օրակարգը հանդիպեցին արդեն լոռու մարզպետարանում, այստեղ պատվիրակությանը ընդունեցին լոռու փող մարզպետները, մարզպետի խորհրդականը, Վանաձորի քաղաքապետ ու այլ պաշտոնատար անձինք։ Ստավրապոլից պատվիրակությունը ժամանել է հատուկ հայ-ռուսական ֆորումին մասնակցելու, որը մեկնարկել է այսօր, իսկ հանգստյան գիրակին լավառիթ էր լոռեցի գործընկերների հետ հանդիպելու համար։ Ստավրապոլում ապրում է 2.750.000 մարդ, նրանց 5%-ը հայեր են։ Պատվիրակության անդամների մեջ էլ ազգությամբ հայերն 4-ը, նրանց թվում էին ոչ միայն մարզային իշխանությունների ներկայացուցիչներ, այլև գործարարներ, ուստի պատահական չէր, որ լոռվա կողմը հյուրերին ներկայացրեց մարզի արդյունաբերական ու տուրիզմի պոտենցիալը, հյուրերին ավելի շատ հետաքրքրում էր թեթև արդյունաբերությունը, պարզվեց, որ վերջիններս մեծ ուշադրություն են դարձնում փոքր և միջին բիզնեսի զարգացմանը։ Դմիտրի Տալմաչովը, ով ղեկավարում է պատվիրակությունը և հանդիսանում է Ստավրապոլի մարզի էներգետիկայի արդյունաբերության և ԿԱՊ-ի նախարարի տեղակալը, նշում է, որ այցի պատճառները բազմաթիվ են, բայց նրա կարծիքով հիմա գլխավոր խնդիրն այն է, որ կողմերը պատրաստվեն մաքսային միությանը միանալուն, որպեսի հետո աշխատանքի անցնելու համար ժամանակ չկորչի։ Վերջինս այցը և ծանոթությունը լոռու մարզի հետ կարևորեց այս տեսանկյունից։ Իմ խորին համոզմամբ մենք պետք է պատրաստ լինենք այդ ստորագրմանը, որպեսի ժամանակ չկորցնենք և անցնենք այն գործերին, որոնք կհետևեն ստորագրմանը։ Ստորագրման պահին մենք պետք է պատրաստ լինենք նրան, որ շատ ակտիվ համագործակցենք։ Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանն էլ օրինակ կարևորում է օտարերկրյա գործընկերների փորձը։ Տուրիզմը Ստավրապոլում բավականին զարգացած է, լոռու մարզն էլ գնում է այդ ճանապարով, բացի տուրիզմը համատեղ հետաքրքրություններն են շատ, որոնք կարող են դրական ազդեցություն ունենալ այն դեպքում, երբ վերածվեն համագործակցության, այդ ուղղությամբ քայլեր արվեցին հենց հանդիպման օրը։ Փոխանակենք մեր կոնտակտային հեռախոսները, էլեկտրոնային հասցեները, որպեսզի զբաղվենք այդ գործով։ Մարզպետարանում հանդիպումն ավարտվեց նվերների փոխանակմամբ։ Լոռու մարզի կողմից հյուրերին նվիրվեց գիրք, որտեղ ներկայացված են մարզի պատմամշակութային կոթողները։ Պարզվեց, հյուրերի նվերն էլ բովանդակային իմաստով նույնն էր, պարզապես ավելի հաստափոր։ Այսքանով, սակայն, պատվիրակությունը չհեռացավ լոռու մարզից։ Նրանք նախ եղան Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում, դրանից հետո այցելեցին Վանաձորի ռուսական եկեղեցի, ապա եղան Վանաձորի Կերպարվեստի թանգարանում, որտեղ ծանոթացան հայ արվեստագետների գործերին։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Արտագրության, Մարզպետարանի ժամ։ Նոյեմբերի 27-ին մարզպետ Արթուր Նալբանդյանը փող մարզպետ Վանի Կասատրյանի, մարզպետարանի տարածքային կառավարման վարչության պետ Դավիթ Մանուչարյանի ուղեկցությամբ աշխատանքային այցով եղավ Սպիտակի տարածաշրջանի Շենավան համայնքում։ Շենավանի դպրոցը կրում է պետական քաղաքական անվանի գործիչ Վլադիմիր Մովսիսյանի անունը, լոռու մարզպետը 80-ամյա գործչի կենդանության օրոք ուզում է կանգնեցնել կիսանդրին հենց դպրոցի բակում ի նշան հարգանքի։ Այս լուրը համայնքում ոգևորությամբ են ընդունել Արթուր Նալբանդյան, աշխատանքային այցը սկսեց հենց դպրոցից, որտեղ քննարկվեցին կիսանդրին տեղադրելու հետ կապված հարցեր, ապա մարզպետը ծանոթացավ դպրոցի պայմաններին, խոսեց թե ուսուցիչների, թե երեխաների հետ։ Շենավանի դպրոցը այն բացառիկ կրթօջախներից է, որտեղ իրականացված աուդիտական ստուգումների արդյունքում թերություններ չեն հայտնաբերվել։ Մարզի ղեկավարը ստուգումների արդյունքներին ծանոթանալուց հետո ցանկություն էր հայտնել պարտադիր հանդիպել կոլեկտիվի հետ։ Հանդիպումը կայացած է, որն էլ առիթ հանդիսացավ, որ դպրոցի տնօրենը մարզի ղեկավարին ներկայացնի նաև խնդիրները։ Պարզվեց, որ դպրոցն ունի վերանորոգման, գազաֆիկացման կարիք, չունի սպորտ դահլիճ։ Պարոն մարզպետը շրջեց դպրոցում, նայեց ամեն ինչ, ինձ թվում է դպրոցը նորմալ է, երեխաները չնայած քիչ են թվով, բայց ուսման որակ կա, լավ են սովորում։ Մենք էլ մարզպետի հետ մեր մտերմիկ զրույցում հայտնեցինք մեր մտահոգությունները ուսման որակ ավելի բարձրացնելու համար։ Կային խնդիրներ, որ դպրոցի տնօրենը բարձացրեց, մենք անպայման մյուս տարի հաշվի կառնենք, հնարավորության սահմանում կփորձենք օգնենք, աջակցենք։
Լոռու մարզպետն ու մարզկենտրոնից ժամանած հյուրերը եղան նաև Շենավանի համայն կապետարանում, որտեղ համայն կապետը նախ ներկայացրեց սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները։ Ի պատասխան Արթուր Նովանդյանը կարևորեց հարկերի հավաքագրումը պատշաճ մակարդակով իրականացնելու գործընթացը, եւս մեկ անգամ նշելով, որ հավաքագրված գումարներն օգտագործվում են համայնքային խնդիրների լուծման նպատակով։ Խոսվեց նաև համայնքի նախադպրոցական ուսումնական հաստատության մասին, պարզվեց, որ այն չի գործում, քանի որ երեխաներ չկան։ Եթե երեխա կլինեն, մանկապարտեզ գործի։ Աշխատանքային այցի վերջում Լոռու մարզպետը տեղեկացրեց, որ կառավարությունը գնալու է համայնքների խոշորացման ճանապարհով, որից հետո միայն կհստակեցվեն անելիքները, լուծում կտրվի նաև մանկապարտեզի խնդրին եւ նմանատիպ այլ հարցերի։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետարանում տեղի ունեցել Լոռու մարզային զորակոչային հանձնաժողովի հերթական նիստը, որը վարել է հանձնաժողովի նախագահ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մարզպետը նշել է, որ գարնանային զորակոչն անցել է բարձր մակարդակով, որի համար մարզում զորակոչի համար պատասխանատու անձին կարժանացել են պաշտպանության նախարարի շնորհակալությանը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը նշել է, որ գարնանային զորակոչին ապահովել է 113% արդյունք եւ իր երախտագիտությունն է հայտնել բոլոր պատասխանատուներին։ Վերջինս նաեւ ավելացրել է, որ ներկայում կարևոր խնդիրը աշնանային ծմերային զորակոչն է։ Նիստի ընթացքում քննարկվել են աշնանային ծմերային զորակոչի հետ կապված մի շարք հարցեր, հստակեցվել են անելիքները։ Տնտեսական խնդիրներ. Խոշոր ներդրում Սպիտակի տարածաշրջանում Արկադի Համբարձումյանի ընտանիքի 2.5 միլիարդ դրամ ֆինանսավորմամբ այս տարվա մայիսից սկսված հսկայածավալ շինարարական աշխատանքների արդյունքում 2014 թվականի ապրիլին շահագործման կհանձնվի Սպիտակի թռչնաֆաբրիկան, որտեղ կիրականացվի թռչնի մսի արտադրություն։ Նախնական փուլում բտման համար հավիճը դերը կներգրվեն արտասահմանից, սակայն նախատեսվում է տեղում սկսել նաև ճտերի արտադրություն։ Առաջին փուլում շահագործման կհանձնվի 8 թռչնանոց, երկրորդ փուլում կկառուցվի եւս 4-ը։ Թռչնանոցներից մի քանիսի շինարարություն արդեն ավարտված է եւ սկսվել է գերմանական Big Deutschmann ֆիրմայի սարքավորումների տեղադրման աշխատանքները։ Ընդհանուր առմամբ ֆաբրիկայում կբուծվի 360,000 հավ։ Կառուցման փուլում է նաեւ համակցված կերերի արտադրության ֆաբրիկան, որը հումքով ապահովելու համար Սպիտակին հարևան գյուղերի անմշակողերում կկատարվի ցանքս։ Բերների տեղափոխման նպատակով էլ ձեռք է բերվել երկաթուղային չօգտագործվող ուղի, որը կհեշտացնի ֆաբրիկայի մատակարարումները։ Այստեղ օրական կարտադրվի 30 տոննա կեր, որի մի մասը նախատեսվում է վաճառել։ Աշխատանքների իրականացման երրորդ փուլում կընդլայնվի արտադրությունը եւ կսկսվի նաեւ մայրացու հավերի ու ձվի արտադրություն։ Մայիսից սկսած շինարարական աշխատանքներն իրականացնում են տեղական երկու կազմակերպություններ, որոնք ամսական ապահովել են շուրջ 250 աշխատատեղ։ Կապավի տարածաշրջանի Սպիտակի եւ իր շրջանի մարդկանց զբաղվածությունը մոտավորապես երևի մինչև 200-250 աշխատատեղ։ Հայաստանի փոքր ու միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոն հիմնադրամն ու ՄԱԿ-ի արդյունաբերության զարգացման կազմակերպությունը համատեղ Շիրակի եւ Լոռու մարզերում իրականացնում են բիզնես ծրագիր։ Դասընթացը, որը մեկնարկել է օրերս, նպատակ ունի աջակցել ու ֆինանսավորել երիտասարդ սկսնակ գործարարներին։ Մասնակցում են 18-ից 35 տարեկան գործարարները, մինչև 3 տարի գործունեություն ծավալող ՓՄԾ սուբյեկտները։ Նախաձեռնության հեղինակների խոսքով իրենց առաջնային նպատակը, սակայն, սահմանամերձ գյուղերում բիզնեսի զարգացումն է, աշխատատեղերի ստեղծումը։ Վարկավորվելու են հիմնականում այն բիզնես գաղափարները, որոնք դասընթացներից հետո հանձնաժողովի կողմից հավանության կարժանանան, կտրամադրվի մինչև 5 միլիոն դրամ վարկ, տարեկան 10% տոկոսադրույքով առանց գրավի։ Գումարի չափն ըստ փորձագետների բավարար է այսօրվա պայմաններում նորմալ բիզնես սկսելու համար։ Վանաձորից հետո նախատեսվում է նման դասընթացներ անցկացնել նաև մարզի մի շարք համայնքներում։ Եթե երկու մարզերում էլ արդյունքները գոհացուցիչ լինեն, ծրագիրը կշարունակվի նաև այլ մարզերում։ Թեպետ Թեղուտում դեռևս ավարտին չի հասցվել լեռնահարստացուցիչ համալիրի կառուցման աշխատանքները, այնուամենայնիվ արագ տեմպերով հանքավայրում ընթանում են մակաբացման եւ հանքավայրի արդյունահանման աշխատանքները, որը պահեստավորվում է հետագա շահագործման նպատակով։ Հանքավայրում պայթեցումներ կատարվում են նախապես մշակված ժամանակացույցով։ Հերթական պայթեցումն արձանագրել է մեր նկարահանող խումբը։ Թեղուտի պղինձ մոլիբդենային հանքավայրի շահագործման աշխատանքների շրջանակներում այսօր պայթեցում է իրականացվելու։ Հորատապայթեցման աշխատանքների մասնագետները դրան պատրաստվում են հանգամանորեն։ Ըստ նախապես կազմված նախագծի հորատվում են հորատանցքեր, կատարվում են պայթուցիկով լիցքավորման աշխատանքներ։ Այդուհետ տարհանվում են վտանգավոր գոտու բոլոր աշխատակիցներն ու մեքենաները, քանի որ պայթյունից կարող է վնասվել նաև թանկարժեք տեխնիկան։ Տեղամասի պետը հետևում է բոլոր աշխատանքներին, պայթեցումից առաջ տալիս է վերջին հրահանգները։ Նորմալ, արեք ինչ ես ասում, կարանք պայթացնենք։ Հա,
Սերան դուր սիգնալը։ Վերջին աշխատակցի հեռանալուց հետո տրվում է նախազգուշացնող ազդանշանը։ Տղամասի պետը նշում է, որ բոլոր աշխատակիցները պատշաճ տիրապետում են անվտանգության տեխնիկայի բոլոր կանոններին և աշխատանքներն իրականացվում են դրանց համար սահմանվաճախորոշիչներին համապատասխան։ Բարբերաբար 3 ամիսը 1 անվտանգության տեխնիկայի հրանգավորում ենք անցկացնում գրքով միաժամանակ ամեն օր տեղում աշխատատեղում, ինչ որ իրանք արդեն իրանց հերապար թե ինչ են կանում։ Այս վտանգավոր ու պատասխանատու աշխատանքը թեղոտ ընկերությունում արդեն 5 տարի ղեկավարում է Գեղամ Շախկյանը։ Իր աշխատանքը լավ կատարելու համար նա բազմից սարժանացել է պատվոգրերի, իսկ վերջերս լավ աշխատանքի համար ծննդյան 50-ամյակի արդիվ նա պարգևատրվել է Վալեքս խմբի կորպորատիվ բարձր պարգևով, Վալեքս խմբի արծաթե խաչքանշանով։ Եթերում Մարսպետանի ժամն է և հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Տաշիրի տարածաշրջանի Սարատովկա գյուղը 600 բնակիչ և 135 ծուխ ունի։ Տարին մոտենում է ավարտին, իսկ գյուղապետն ու գյուղապետարանի աշխատակիցներն ինտենսիվ աշխատում են հարկատուների հետ։ Հարկերի հավաքագրման ցուցանիշն ապահովում է հիմնականում տարեվերջին, երբ գյուղ են վերադառնում արտագնա աշխատանքի մեկնած տղամարդիկ։ Հարկատեսակների մեջ գերակը շռում է հողահարկը, որի հավաքագրումը գյուղում կազմում է 71%։ Սա ցածր ցուցանիշ է բյուջեով նախատեսված 100% հավաքագրումը չապահովելով համայնքում կառաջանան ֆինանսական խնդիրներ։ Հարկերի հավաքագրման ազդում է այն հանգամանքը, որ գյուղացիների զգալի մասը վարկային պարտավորություններ ունեն, ասում է գյուղապետը։ Համակի Երևակայի 90% բնակիչներից բանկից վարկով տոկոսներ են վերցրել, որոնք որ ճիշտ ասած չեն հասցնում տան։ Առաջնահերթ դա են կարողանում մուծեն, հետո նոր ոնց որ վերջին պլանում նոր հողի հարկը։ Համայնքն ունի 800 հեկտար վարելահող, որն ամբողջությամբ օգտագործվում է որպես խոթարք։ Գյուղատնտեսական հիմնական զբաղմունքն անհատապահությունն է, արտադրվում է միայն կաթնամթեր և միս, իսկ վերջին շրջանում էլ դժվարացել է մսի իրացումը, իսկ չիրացման պատճառով գյուղացիները դժվարանում են հարկեր վճարել։ Հարկերի հավաքագրման հետ կապված խնդիրներին քաջատեղյակ են նաև գյուղի ավականու անդամները։ Գյուղապետարանում արդեն կազմել են հաջորդ տարվա բյուջեն, 2013 թվականի համար այն կազմում է 2 միլիոն 100 000 դրամ, այս տարի գյուղին հատկացվող պետական դոտացիան ավելացել է և հաջորդ տարվա համար կազմելու է 3 միլիոն 200 000 դրամ։ Ավելացված գումարը մեծ չէ, սակայն օգնություն է համայնքին, ասում է գյուղապետը, իսկ մի քիչ ավելի միջոցներ ունենալու դեպքում գյուղապետարանում առաջին հերթին մտածում են գյուղի ճանապարհները նորոգելու մասին։ Մայրուղուց մինչև գյուղամեջ 15 կիլոմետր ճանապարհը վերանորոգման կարիք ունի։ Վերանորոգման կարիք ունի նաև Սարատովկայի վարչական տարածքում գտնվող Գետավան տանող ճանապարհը, սակայն Գետավանի գլխավոր խնդիրը գազիֆիկացումն է, ասում է գյուղապետը, ով հույս ունի, որ խնդիրը շուտով կստանա իր լուծումը, քանի որ առաջիկայում շահագործվելու է օդանավակայանը։ Պարոն Երիցյանը խոսք տվեց, ասավ իր օդանավակայանը գազաֆիկացման ժամանակ կօգնեմ ձեր գյուղին, Գետավան գյուղն էլ գազաֆիկացման հարցով ինքը կօգնի։ Գետավանի գազիֆիկացման նախագիծն արդեն պատրաստ է, գյուղապետարանի սուղ միջոցներից այս նպատակի համար գյուղապետը հատկացրել է շուրջ 800 000 դրամ։ Օդանավակայանի վերանորոգման աշխատանքներում գյուղից ընդգրկված է 15 մարդ։ Եթե Գետավանի դեպքում գյուղի զարգացման հեռանկարը կապվում է նաև օդանավակայանի հետ, ապա Սարատովկայում զարգացման հեռանկարը գյուղացիներն էլ գյուղապետն էլ կապում են հիմնականում անասնապահության զարգացման հետ։ Սակայն ամեն տարի այս ոլորտում էլ խնդիրներ են առաջանում, նախորդ տարի խոտի սակավություն, իսկ այս տարի էլ մսամթերքի կայի խնդիրները, անասունները չեն վաճառվում, գինն է լեժանացել է։ Եվ գյուղնախարարը եւ վարչապետը իրանց ելույթներում միշտ ասում են, որ պետք է կենտրոնացվի շրջաններում կամ մարզերում մսի վերամշակման տեղ բացվի, որ կարողանանք մենք ժողովուրդը կարողանա իր միսը, իր արտադրանքը արտահանի պաշաճ գներով։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Վանաձորում 2014 թվականի բյուջեն կազմվել է համայնքի զարգացման քառամյա-ծրագրի հիման վրա և նրա բաղկացուցիչ մասն են կազմում։ Բյուջեի սահմանափակ միջոցները համայնքային նշանակության հիմնախնդիրների լուծման ուղղությամբ ծրագրեր ֆինանսավորելու համար բաշխվել են այնպես, որպեսզի հնարավորինս արդյունավետ լուծեն համայնքում առկա խնդիրները։ Թե որքանով են վանաձորցիները պարտաճանաչ վճարել հողի հարկն ու գույքահարկը և թե նախորդ տարիների համեմատ ինչ ցուցանիշներ են արձանագրվել, ներկայացնում է Վանաձորի քաղաքապետանի ֆինանսական բաժնի պետ Արթուր Սուքիասյանը։
2013-ի բյուջեով նախատեսված բոլոր ծախսերն իրականացվել են, եւ եթե 2014 թվականին դոտացիան բակասի 2013-ի համեմատությամբ, մենք ստիպված կլինենք պակաս գումարների չափով բյուջեի ծախսային մասում համապատասխան կրճատումներ իրականացնել, ասում է Արթուր Սյուքյասյանը։ Ամբողջ բյուջեի 97.5%-ը ուղված է պարտադիր լիազորությունների իրականացման ծրագրերի ծախսերը ապահովելու համար։ Ըստ նրա հիմնականում դա չի վերաբերվի աշխատավարձի գծով ծախսերին, ինչպես նաև պետ բյուջեով վճարվող եկամտային հարկին մնացած ծախսերից համամասնորեն կրճատումներ կլինեն։ Այս լիազորությունների մեջ ծախսերի առաջին խումբը հիմնարկների ու կազմակերպությունների ծախսերն են. քաղաքապետարանի աշխատակազմ, 6 թաղամասային հիմնարկ, հաշվապահ հիմնարկ, 2 թանգարան, 3 մշակույթի տուն, 6 այլ մշակութային կազմակերպություններ, 20 մսուր մանկապարտեզ, 7 երաշտական դպրոց, 9 սպորտ դպրոց։ Ընդհանուր առմամբ ունենք 56 կազմակերպություն, որոնք ֆինանսավորվում և պահպանվում են համայնքի բյուջեով։ Դրանցում ընդգրկված է շուրջ 5000 երեխա և 1400 աշխատող։ 1.5%-ը ծախսերի նախատեսված է պատվիրակված լիազորությունները իրականացնելու։ Դուք գիտեք, մենք ունենք 2 կազմակերպություն, դա սոցիալական ծառայությունն է տարածքային և քաղաքացիական ակտերի գրանցման կազմակերպությունը, որոնք պետական բյուջեից են ֆինանսավորվում, պատվիրակում են համապատասխան նախարարությունները համայնքին, համայնքը այդ լիազորությունը իրականացնում է, եւ մեր բյուջեի ծախսերի 1.5%-ը տրամադրվում է այդ ուղղությամբ, եւ 1% տրամադրվում է համայնքի ղեկավարի կամավոր լիազորությունները իրականացնելու համար, որը իրենից ներկայացնում է սոցիալական ուղղվածություն ունեցող ծրագրեր եւ աջակցություններ տարբեր, ուրեմն, կազմակերպությունների, տարբեր սոցիալական խմբերի։ Արթուր Սյուքյասյանի խոսքով բյուջեով նախատեսված եկամուտները, որոնք համարվում են սեփական եկամուտներ, այսինքն հավաքագրվում են բնակչությունից, ըստ արկատվյալների տարին կավարտվի 90% ավել ցուցանիշով։ Հիմնականում բնակչությունը վճարում է սահմանված հարկը, չեն վճարել միայն այն բնակիչները, որոնք այս պահին քաղաքում չեն գտնվում։ Այդուամենայնիվ 2014-ի բյուջեով կանխատեսված եկամուտները 9.3%-ով ավելին է, քան 2013 թվականինը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Մեծավանում բնությունը խստաշունչ է և հնարավորություն չի ինձերում սպաղվել այգեգործությամբ։ Պտուղ բանջարեղենի հիմնական մասը ձեռք են բերում Արարատյան դաշտավայրից, այստեղ եկող վերավաճառողներից, որոնք տարվա բոլոր ամիսներին գալիս են Մեծավան։ Բնակչության մեծ թիվ ունեցող գյուղում, սակայն, առևտուր անելու նպատակով գալիս են նաև վրաստանաբնակ հայերը։ Մերի Կոլոլյանն է եղել Մեծավանում և բնակիչների հետ քննարկել էժան, միրգ ու բանջարեղեն գնելու, ինչպես նաև ունեցած գյուղատնտեսական արտադրանքն իրացնելու մեծավանցիների խնդիրները։ Վրաստանի Հանրապետության Բոլնիսի շրջանի Գյալետ գյուղի հեռավորությունը Տաշիրի տարածաշրջանի Մեծավան գյուղից 40 կիլոմետր է։ Մանանա Խաչատրյանը ամուսնու հետ իրենց մեքենայով հաճախ են գալիս Մեծավան, այստեղ վաճառքի բերում տարբեր մրգեր ու բանջարեղեն, իսկ այս շրջանում նաև ընդեղ են։ Գնորդների պակաս վրացայ առևտրականները հատկապես Մեծավանում չեն ունենում։ Եթե շատ գյուղերում մի քանի օր շարունակ մեքենայով շրջում, ժամանակ ծախսում ու նյարդեր քայքայում, ապա Մեծավանում իրացման խնդիր չկա, գյուղացիների մեծ մասը վճարում է շնորհիվ արտագնա աշխատանքի։ Շատ շատ եմ գնում, ամբողջ երիտասարդություն, այել, ջայել, մինչև 70 տարեկան գնում եմ, ոնց չգեմ։ Վրացահայ առևտրականները, սակայն, դժգոհում են մաքսատան հետ ունեցած դժվարություններից, անհար կյարքելքներ ու քաշքշուկներ։ Նա մի բան էլ ասում են, ամեն ինչ էլ շատ դժվարով անց են գնում։ Վրաստանի տամոժնի հեշտ է անցնում, Հայաստանի չէ։ Հայաստանի դաժե առաջ գվարդիա աշխատողները ոչինչ բան չէին ասում, միկել արդեն իրանք էլ արդեն նեղացնում են։ Արևադարձային մրգերով բեռնված ավտոմեքենան Վրաստան վերադառնալու է գրեթե դատարկ։ Այնիչ տիկին Մանանայի խոսքով իրենց եկամուտն ավելին կլիներ, եթե հնարավոր լիներ այստեղից կատնամթեր կարտահանել, ինչը Վրաստանում շատ ավելի թանկարժ է, սակայն մաքսատանը մեծ քանակով տեղափոխումն արգելվում է։ Զակոններով կա արտադրած, որ քանի կիլո ասեց, 5 կիլո, 10 կիլո, այդքան կարանքոր անցկացնենք, դե որ չէ։ Իրակել ոչինչ բան չեն վերցնում, ոչ պատիվ տալ, ոչ մաղարիչ, ոչ միրգեղան որ տանք, ոչ մի բան։ Մինչև հայ-վրացական սահմանի Գոգարանի հատվածում մաքսատան կառուցումը Մեծավանի ու Տաշիրի տարածաշրջանի գյուղացիներն իրենց արտադրած մթերքները վաճառում կամ փոխանակում էին Վրաստանում, նույնը նաև վրացական կողմը։ Դրանց անասունի առևտուր, ալյուրի, ծորենի, նավտի, ասիկ նավտամթերքի բանի, բայց դա մի չկա արդեն սրանք, իհարկե եթե այնտեղ բացլներ, շուկան մեր մոտ մեծ կներ, թանկ կներ, ժողովրդի արտադրած յուղը, պանիրը,
մսեղենը, ցուն, հաց, ամեն ինչը։ Մաքսատան կառուցումն ու տարբեր խստացումներն անդրադարձան տարածաշրջանի գյուղերում հողագործության վրա։ Մի քանի տարի հողերը մշակելու եւ բերքը չիրացնելու պատճառով գյուղացիները հիասթափվեցին հողից, այնինչ նախկինում արտադրված ապրանքների մեծ մասն իրացվում էր Վրաստանում։ Տես խոշոր կարտոշքն 100 դրամով չեն առնում, 80 դրամով են ուզում։ Հետո այդքան փող կծախսի, որ հետո էլ բան անի, 80 դրամով կարտոշք են տա։ Դրա համար էլ չեն մշակում հողերը։ Իսկ Վրաստանում նորմալ վաճառվում է։ Նրանք գալիս էին, փոխանակում էին անում։ Անասուն տանում էին, ալուր են տալում, ծորեն, կորեկ, բան են տալիս։ Կարտոշկեներ են, մանր կարտոշկ են բերում են մի մեշոկ ալուրն, 50 կիլո կարտոշկա տալիս եք, մի մեշոկ ալուր էին վերցնում։ Դրա համար գնում էր, հիմա էլ ուրենի չկա, ոչ մի բան էլ չեն անում։ Վրաստանից բերում էին ամեն ինչ կարտոշկայով փոխում, սաման դրեցին, շլանգ բաուն դրեցին, չթողեցին որ բերեն, գյուղացին էլ մի տարի չանեցին, թափեցին։ Վերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզ կենտրոնում տեղի ունեցել ոսկե աշուն 2013 ավանդական ուսանողական փառատոնը, որը կազմակերպել է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնը, աջակցությամբ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի, Լոռվա երիտասարդ ծերունդ հասարակական կազմակերպության և Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ԴՊԵՏ մասնաճյուղի։ Փառատոնի ընթացքում իրենց ուժերն են փորձել լոռեցի ուսանողները ժամանած մարզի ամենատարբեր մեծ ու փոքր համայնքներից, մրցութային 3 միջոցառումների ավարտին 8 անվանակարգերում պարգևատրվել են հաղթողները։ Փառատոնին այս տարի մասնակցել են մոտ 100 երիտասարդ, այս թիվն աննախադեպ է։ Լոռու մարզպետ պարոն Արթուր Նալբանդյանը միշտ կանգնած է երիտասարդական նախաձեռնությունների կողքին, և այս միջոցառում է նույնպես անմասն չմնաց նրա և օժանդակության և աջակցության իմաստով, ինչի համար շատ շնորհակալ ենք, և լոռու մարզպետի ցանկացած ուրեմն ներդրումը այս միջոցառումների ընթացքում իր տեղն ու նշանակությունը բնականաբար ունի։ Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի բարձր հովանու ներքո տեղի ունեցել պետական աջակցություն մշակութային միջոցառումներին ծրագրի շրջանակներում ազգային նվագարանների երգի պարի Լոռու մարզային փառատոն, որին մասնակցել են մոտ 2 տասնյակ համայնքների պարային խմբեր, երգչախմբեր ու անհատ կատարողներ։ Արդեն ավանդական դարձած այս փառատոնի կազմակերպիչները մասնակիցներին ոգևորելու համար այս տարի որոշակի փոփոխություններ են մտցրել մրցույթի ամփոփման և հաղթողների պարգևատրման արարողակարգերում։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի փառատոնի բոլոր մասնակիցներն են արժանացել պատվոգրերի, մարզպետ Արթուր Նալբանդյանի որոշմամբ նաև հուշանվերների։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը գլխավորությամբ Հայաստանի Հանրապետության լոռու մարզպետ պարոն Արթուր Նալբանդյանի իրականացնում է մարզի տարածքում մշակութային քաղաքականությունը։ Այդ իսկ պատճառով և կազմակերպելով պետական, ազգային հիշատակի օրերի հետ կապված և այլ զանգվածային միջոցառումներ և բնականաբար պահպանելով ավանդույթները և սովորույթները։ Հիմնականում խնդիրը իրոք ազգային ավանդույթների պահպանումն է, հատկապես ժողովրդական նվագարանների երգի և պարի։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, եթերում մարզպետանի ժամ հաղորդումն էր, տեսություն և ամենայն բարիք ձեզ։Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։